Նախաքննության ընթացքում քննիչի մոտ հարցակննվել է։ Հարցակննվել եմ, ասենք, գիտեք ոնց, ինչ են հարցակննել։ Չգիտեք, եկեք դուք պատմեք, ինչ են, ինչ արվում։ Գրել եմ, ստորա գրել եմ, ինչ ոնց։ Իսկո, ձեր պատմացնենք գրել։ Չէ, սպան չեմ պատմել։ Բա ինչ են։ Գրել եմ, ստորա գրել եմ։ Որտեղ, իսկ ինչը որտեղ ես գրել։ Գործերի մեջից։ Դուք չեք պատմել ոչ մի բան։ Եկեք մի հարգանել, հա նախաձուկ շաստը։ Սուտ մատության համար ևս քրեական պատասխանատվությունը նախատեսված։ Ոչ, ես քննիչ չեմ դասում։ Ձեր կողմից հայտնած տվյալները հնարավոր է պարունակում են քննիչի կողմից կատարված ենթադրյալ հանցագործության մասին տեղեկություններ։ Այսինքն ձեր հայտնած տեղեկությունները, որ ոչ մի բան չեք պատմել, քննիչը գրել է ուղղակի դուք ստորագրել եք, այդ ոչ ավելի ոչ պակաս ուղիղ հանցագործության մասին հաղորդումա, որ քննիչը կատարել է հանցագործություն։ Դուք դա դիտակցում եք։ Գործերի մեջից է ինքը։ Ասենք հարցը տվել դուք պատասխանել եք։ Ես առարկում եմ հանցագործության։ Ինչի՞ ինչ։ Նախ ես խնդրում եմ, որպես երեկաների հարցականության ժամանակ, երբ որ հասկան կատարված ապահովության մասին մի անգամից վկաներին դրա մասին չնախազգուշացնեմ, որովհետև այս սկսած վկային կաշկանդում ենք որպեսի օբյեկտիվ ցուցմունք, դա ցանկացած վկա դրանից հետո միանշանակ կաշկանդվում է։ Ես դատանի մոտեցում հասկանում եմ, չեմ ասում դատանը հատուկ անում, որ դատանի բակի մեթոդներ դա, բայց իմ կարծիքով, երբ որ վկային մենք հենց առաջինիս պատասխանեցելու նման զգուշացում ենք անում, մի անգամից վկան կաշկանդելու է եւ սկսելու է այլ ձևով ներկայացնել իրավիճակը։ Կարծիքով դա չի նպաստի օբյեկտիվությանը, սա ոչ խնդրական, որովհետեւ մենք այդ ձևով չսկսենք հարցականությունը։ Բարի, շնորհակալություն ձեր հայտարարությունն ու առաջությունն արձանագրված է։ Հիմա ասեք, ինչ եք ասում։ Հարցրեք, ասեմ։ Ձեզ քնիչը հարց է տվել, դուք պատասխանել եք, թե դուք որևէ բան չեք պատասխանել։ Չէ, ասենք մի քանի բան հարցրել եմ, պատասխանում եմ, ասենք, բայց հիմնականում գործերի մեջից է։ Հա ինչ ա հարցրել, ինչ հանգամանքով։ Դուք Արման Հոսեփյանի հետ երբևէ հարցրել եք։ Դա հարցրել եմ, այդ ինչ չեմ կարող հիշեմ, պատասխանեմ, թե ինչ բան։ Հարցրել եք, հարցրել եք, բա։